Սա հին ու նոր աշխարհների, ընդհանրապես տոհմերի, երիտասարդության բոլորի ընտրությունն է, ես ուզում եմ, որ բոլորը ակտիվորեն մասնակցեն այս ընտրություններին, ես նաև ուզում եմ, որ Վանաձորը և խոշորացող համայնքի բնակիչները այնքան ակտիվություն ցուցաբերեն, որ մենք բոլորս հասկանան, վաղ այդ մարդկանց բոլորի առջև պատասխանատվություն ենք կրում, որ մենք հասկանանք, որ այն տրվող խոստումները, այն գնահատականները, որ մենք քարոզարշավի ընթացքում տալիս ենք, դրա հասցեատերը մեր ակտիվ, միասնական, միահամուր ժողովուրդն է, դրա համար ավելի շատ կուզեի, որ մեր ժողովուրդը ակտիվորեն մասնակցեն, չնայած որ որոշ անպատասխանատու մարդիկ չեն կարողացել փողոցները բերել այնպիսի պատշաճ վիճակի, որ մեր բնակչության տեղաշարժը ապահովի, բայց ես կխնդրեմ մեր բոլոր ընկերներին, մեր հարազատներին, ոչ միայն իմաստնական, այլ ընդհանուր, որ խնդրում եմ այն մարդիկ, ովքեր ունեն տեղաշարժվելու խնդիր, բոլորը օգնեք միմյանց։ Մարդիկ ձեզ են մեղադրում ճանապարհների վիճակի համար։ Օրինակ մարդպետ, ես 2 տարի համայնքի ղեկավար եմ։ Ինչքան պիտի մարդը բարոյական արժեքներից զուրկ լինի, որ հոկտեմբերի 12-ից քաղաքապետ չեղած մարդուն, այսինքն ինձ եւ իրենք իրենց կողմից նշանակած առայժմ նույնիսկ անունը հանրությանը հայտնի չդարձած անձը, որը որ այսօր ԺՊՆ-ը, ես էլ չեմ ուզում այսօր անունը տամ, ոչ թե նրան բար անձնական առումով, ուղղակի եթե մարդը 2 ամսվա ընթացքում չի հասկացել, որ երրորդ քաղաքի ղեկը ստանձնելը դա ոչ միայն աթոռ է, ոչ միայն բազկաթոռ ու ծառայողական մեքենա, այլ նաև մեծ պատասխանատվություն, այդ մարդը պիտի հոգար, ես լավ ժառանգություն եմ թողել, որովհետև Վանաձորում երբևէ նման, նույնիսկ 16 թվականին, երբ որ մենք եկել էինք հոկտեմբեր ամսին ու գրեթե այդ ձմեռային պաշտպանության առումով մենք որևէ լուրջ ոչ տեխնիկա, ոչ մարդկային ռեսուրս չունեինք, մենք գիշեր ու ցերեկ ես քնում էի քաղաքապետարանի սենյակում։ Ես չգիտեմ ով ինչ նշեց։ Կները կանսարքեն, մարդն էլ կարող է անառողջ լինի, այսինքն եթե անառողջ է մարդը մեռած, ա ուրեմն անսա ի՞նչ է նշանակում 19 թվականին գնված նոր կամազը անսարք, կները ի՞նչն է անսարք։ Օրինակ գոնե պարզել են կամազը ի՞նչն է անսարք, եթե ասեն ենթադրենք շարժիչը չի աշխատում, ապարատուրան չի աշխատում, ես մի քիչ նաև տեխնիկա եթե հասկանում, կասենք հա ստիս տեխնիկական խնդիրներ են, կներեք 5 օր խոսալու փոխարեն կարելի է այսպես ասեմ, որ մի քիչ ավելի, մենք օրինակ մեր անձնական կապերի, մեր միջոցների, ես չեմ ասում մենք հարուստ ենք, բայց մեր միջոցներով ես ինքս գնացել եմ Սևան 16 թվականին գիշերը 2-ին կիրովետ մեքենա եմ խնդրել եւ միջպետական ճանապարհը սպասարկող ռոտը իմ անձնական միջոցների հաշվին բերել եմ այդ մեքենաները, այստեղ քաղաքը մաքրել եմ։ Դե ի՞նչ է նշանակում, իրենք 2 ամիս, որ ստանձնում էին քաղաքի պատասխանատվությունը, չէին մտածում, որ կարա անսարք լինի կամ սարքի։ Մարեք համարում 2021 թվականին 3-րդ քաղաքը ունի ընդհանուր 2 տեխնիկա։ Շատ նորմալ եմ համարում, որովհետև Վանաձորի համար 2 տեխնիկան 6 ժամվա ընթացքում ամբողջ քաղաքը կարողանում է շրջել, եւ նաեւ մենք այս պահին էլ արդեն այդ պրոցեսի մեջ է մի փոշեկուլ եւ ախտահանիչ մեքենա ենք բերում, եւ նաեւ մենք կարիք ունենք ընդհանրապես մի քիչ ավելի հզոր մեքենայի, որը որ լեռնային շրջանները բարձրանա քաղաքի։ Որևէ խնդիր չկա այդ 2 մեքենան ամբողջությամբ Վանաձորի ամբողջ տարածքը սպասարկելեն, որևէ խնդիր չի առաջացել։ Նախ այդ որ ասում ենք կամազը, հիմա ես ձեզ ավելի ուրիշ բան ասեմ, կամազները ընդհանրապես կարողանում են ձյունը մաքրել եւ հետեւից աղ գոնե աղատերման աշխատանքներ կարելի էր կատարել, թե ոչ, ընդհանրապես կարելի էր գնալ 2-3 շինարական կազմակերպությունների կամ հենց թեկուզ համայնքապետարանի ունեցած տեխնիկան վերցնել, բանվորներ խնդրել, կամ եթե չունեին իրենք, շատ է եղել, որ մեր աշխատակիցները անձամբ իրենք են աղատերման, ընդհանրապես քաղաքի փողոցները լցնեին աղ, ուրիշ բան պետք չի, մաքրել պետք չի։
դրա անմիջական պատասխանատուները բավական ունի, որի որ կծված են այդ մեքենաները։ Պարոն Ասլանյան, դրա անմիջական պատասխանատուները ձեր երբեմնի, այսինքն երկու ամիս առաջ ձեր երթական։ Դուք խեղաթյուրում եք իրականությունը։ Իմ երթականները այսօր իմ թիմակիցներն են, կներեք, եթե մարդը գալիս է քաղաքի, այսինքն նույն հաջողությամբ ես որ եկել եմ քաղաքապետարանը, բոլորին պիտի փոխեի, որ այդ քաղաքապետարանն աշխատեր։ Կոմունալ բաժինը, բաժնի պետը, տեղակալը հիմա արձակուրդի մեջ են, թող բարի լինին իրենք, ուրիշ, այդ ոնց է կներեք մանկապարտեզի վարիչի, պաշտոնը գիշեր աճուրդի են հանում, առավոտ արդեն մանկապարտեզի վարիչ կա, Պոլիվիլյարի վարիչին դեռ չհանած, արդեն գիտենում են նշանակամ, կոմունալը երկու շաբաթա բանի մեջ են, ինչա, արձակուրդի մեջ են, չէին մտածել, որ քաղաքում ձյունա գալու, աբսուրդի թատրոն։ Պասիվությունը, այլ մինչև էլ նշում եք նաև, որ մարդկանց վախացնում են ձեր թիմակիցներին, գուցե նաև դա պատճառով չէ։ Կներեք, այդ վախացնելու մասին ես ավելի ուշ կարտահայտվեմ, չեմ ուզում որոշ մարդկանց անվտանգությունից ելնելով նրանց քրեական պատասխանատվության ենթարկելու ճնշումների տակ թիմակիցներից ոմանց նաև հանել են ցուցակներից։ Դրա մասին հետո ես հանդես կամ խոսեմ։ Պարոն Ասլանյան, կա մի թիմ, բայց մեր թիմը վախեցող չի, իմ գլխավորությամբ մեր ապավենը ոչ որևէ կուսակցություն է, ոչ մարդկանց խմբեր են, ոչ օլիգարխիան է, մեր իմ կոնկրետ թիկունքին կանգնած է Վանաձորի ժողովուրդը, ես համոզված եմ, որ Վանաձորցին իր խոսքը ասելու է, սա ընդրություն է շարունակականության, սա ընդրություն է Վանաձորը կառուցելու, սա ընդրություն է Վանաձորի գրագետ, ճիշտ ու կայուն զարգացման։ Կա մի թիմ կայացող ուժերից, որի հետ համագործակցությունը անկախ արդեն։ Ես քաղաքական որևէ համագործակցություն, որևէ ուժի հետ այս պահին բացառում եմ ու բացառելու եմ զուտ քաղաքական համագործակցության տեսակետից, որովհետև ես քաղաքական տրամաչափով չեմ մտել այս պրոցեսի մեջ, մեր աշխատանքային, համայնքային քաղաքականություն է, և այդ շրջակայքում, եթե նույնիսկ կլինեն թիմեր, որոնք որ այս ընտրապրոցեսին չեն մասնակցում, ես նրանց հետ համագործակցության միջ եզրերուն եմ, իմ աշխատած տարիներին քաղաքապետարանում երբեք քաղաքական տարբերակումներով ոչ աշխատանքի ընդունվել են մարդիկ, ոչ աշխատանքից ազատվել են մարդիկ։ Կհաղթահարենք։ Ես ձեզ ասեմ, ինձ զիջելու միակ տարբերակը զնդանում փակելն է։ Ես զիջելու որևէ մեկին որևէ բան չունեմ, այս քաղաքը զիջելու առարկա չի, այս քաղաքը աճուրդի առարկա չի, այս քաղաքը կուսակցականության առարկա չի, այս քաղաքը Վանաձորցու, գուգարկցու, շահումյանցու և դարպասեցու համայնքն է դառնալու, իսկ դրանք ամբողջը հայ ժողովուրդ են, մեր ժողովուրդն են, և ես այդ ժողովրդի յուրաքանչյուր մասնիկի կողքին եմ եղել իմ ողջ գիտակցական կյանքում և լինելու եմ անկախ նրանից, թե ով ինչ ճնշում կուզենա իմ նկատմամբ բանեցնել։ Իմ նկատմամբ ճնշումը ասում եմ, ուրեմն ժողովուրդ ջան, նախ պարոն Խաչատրյանի մոտ դիսոնանս կա մտքերի արտահայտման, այդ 4 միլիարդը ոչ թե մեզ պարտ, դա այդ իրը ասած նույնիսկ 4, այլ մեզ են պարտք, բայց ոչ թե 4.5 միլիարդ, այլ ռեալ 800 միլիոն դրամ, ինչի համար, մենք նախորդ տարիների Ղազախստան ներկրված մեքենաների գույքարկի գծով տարեսկզբին բնականաբար ունենում են պարտքեր և նաև նախորդ 20 տարիներից ժառանգած պարտքեր, որոնք արկախված պարտքեր են, և այս տարիների ընթացքում մենք մոտ 200-300 միլիոն այդ պարտքերից հետ ենք բերել, իսկ այդ որ այդպես պարտքերի մասին խոսենք, կներեք, Վանաձորի պատկերասրահում էլ Այվազոսկու նկարներ կա, գրած այն էլ 80-ական թվականներին, որ այս պահին չկա, դա էլ կարելի ասել 10 միլիարդ պարտք ունենք, հետեւաբար նման անպատասխանատու, նման մանիպուլյատիվ կամ անգրագետ բառամթերքով գալ ու դիմել հանրությունը չի կարելի, դրանք բոլորը թվեր են, կներեք, մեզ պարտք են, որոշներին դատի ենք տալիս, որոշների հետ բանակցում ենք, որովհետև մարդիկ կան, ասենք, իրավաբանական անձիք են, բիզնեսում մի պահի չեն հաջողել, հետո գալիս են մեզ ասում են, հող ունենք ծախելու, ապրանք ունենք բերելու, կբերենք, ձեր փողը կտանք, իսկ երբ որ մենք տալիս ենք անմիջապես դատարան, դատական պրոցեսները մենք գիտենք, ինչ ծառայաբեռնվածություն կա դատարաններում, այսինքն կներեք, մենք կարանք այդ պարտքը մեզանից հանենք, տանք դատարան և տարիներով սպասենք դատական գործընթացներին, հետևաբար դա մեզ մեղադրել դրանում, մեր քաղաքացիները պարտաճանաչ մարդիկ միշտ հարկերը վճարում են իրենց ժամանակին, անպարտաճանաչների հետ անհատապես ցուցակները այս ամիսներին դրված է լինում
իմ դիմացը, ով չի վճարել, ով տարինեք շարունակ չի վճարել, ով է մեքենաները վաճարել վաղուտ, այդ մեքենաների հետագիտը չկա, բայց մնացել են մեր քաղաքում գրանցված, ովքեր են սնանկացել, քին պրոմն է սնանկացել, նա մեզ հաղի պարտք ունի։ Ուրեմն նախին քաղաքապետ Դարփինյանը ձեր համար է կներեք առանձնացված մարդ, նախին քաղաքապետ Դարփինյանը մեր քաղաքի բնակիչներից մեկն է, ես էլ ասում եմ ոչ, շատ ավելի ուրիշ պարտատերեր կա, իսկ Դարփինյանը գոնե որպես քաղաքի ղեկավարած մարդ անցյալ տարի բանակցությունների միջոցով 11 միլիոն պարտքից 9 միլիոնը բերեցին, վճարեցին, այն որ շահարկում էին նաև դուշտուգանքները, նաև մենք որպես 11 բնակարան համայնքի համար կառուցած զիջեցինք, ընդամենը այդ ձևի ու մարդկանց այսօր տարբերակել հին, նոր, նախին չկա, բերեք այս ժողովրդին հանգիստ թողնենք, այս ժողովրդին մենք այս խորտուբորդություններից անենք, այս ժողովրդը գիտի իր քաղաքապետ նոր առնելու, այս ժողովրդը գիտի իր քաղաքին ով կարա պիտանի լինի, և մենք ոչ թե բարձրագոչ մեծ-մեծ հայտարություններ ենք անում կամ իմ անունից, դա միայն իմ շնորհքը չի, նաև այն մթնոլորտի շնորհիվ է, որը 5 տարի տիրում է Վանաձոր քաղաքում, որևէ էքսցես, դա կլինի հեղափոխության, դա կլինի պատերազմի, դա կլինի COVID-ի և հետ պատերազմյան շրջանում, ես ինքս և իմ թիմակիցները թույլ չենք տվել այս քաղաքում, ոչ թե որ մենք ուժեղ ենք, այլ մենք մեր ժողովրդի հետ հարաբերվելու ձևը գիտենք, մենք գիտենք ում հետ ինչպես խոսել, որ այս քաղաքում մեծ խնդիրներ չառաջանան, ինձ կեսօր մենք որ իշխանական թիմը փոքրամասնություն լինի ավականիմ, ամեն դեպքում անցնելու ոչ թե բացառում Բարոնասները ինչը բացատրեք հանգամանքը, որ տարբեր համայնքներում թիմ մակարդակներով քաղաքական ուժերը միավորվեցին և աննազաններով դաշինքներ կազմակերպեցին։ Ասեմ, ես դրա մասին բազմիցս խոսել եմ, եթե դուք չեք հետևում, ես ասեմ, ուրեմն տեղական մակարդակներում կուսակցականացված ընտրություններ գրեթե չեն լինում, որովհետև համայնքի ղեկավարը, երբ որ ստանձնում է այդ պարտավորությունները, ինքը բոլոր իր քաղաքացիների ճիշտ համայնքի ղեկավարի մասին եմ ասում, էլի ոչ թե սահմանապակ ուղեղով, այդ մարդիկ պիտի բոլոր իրենց համակաղաքացիների համայնքի ղեկավարը լինեն, անկախ դրանից իրեն ձայն տվող է, իրեն ձայն տվող չէ, իր նկատմամբ որ թվին ինչ է արտահայտվել, իմ բոլոր քննադատների հետ ես ունեմ փայլուն հարաբերություններ, այն մարդիկ, ովքեր որ դատապետում են ինձ Facebook-ում, այլ արտակներում, ես նրանց հետ ունեմ փայլուն հարաբերություններ, որովհետև եթե քննադատությունը չի անցնում անձնական դաշտ, եթե քննադատությունը առողջ է, նույնիսկ չհասկացվածության արդյունք է, դու որ մտել ես հրապարակային դաշտ, հանրային դաշտ, դու ես պարտավոր համակաղակացիների հետ համակերպվել ու այդ խնդիրները առաջ տանել, հետևաբար այն համայնքի ղեկավարներով տարիներ շարունակ ղեկավարում են, իրենք հասկանում են, որ նեղ կուսակցական շահով դառնալ համայնքի ղեկավար, սպասարկել որևէ կուսակցության շահ, խմբի շահ, դա իր համար ուղիղ ճանապարհ է դեպի անդունդ, դրա համար թողեք խոսեմ, դուք հարցը տվել եք, թողեք, դա համամասնական ընտրակարգ է, թույլատրելի է կուսակցություններ, դաշինքներ, հենց ես հատուկ, ոչ մի կուսակցության հետ ոչ պայմանագիր ունեմ, ես այսպես ասեմ, պայմանագիր ու պայմանավորվածություն ունեմ և օֆերտայի տեսքով, և արդեն կայացած միայն իմ համակաղակացիների հետ, որևէ կուսակցության հետ երբևէ չեմ ունեցել պայմանավորվածություն։ Չունեմ պայմանավորվածություն քաղաքական պատասխանատվություն կրելու և քաղաքական պատասխանատվություն։ Ես չեմ միացել, ես ստեղծել եմ դաշինք, այդ կուսակցություններից մեկի ղեկավարը իմ ընկերն է, մյուսներ կոլեգա է, համայնքի ղեկավար, հետևաբար իմ վրա քաղաքական որև է, պատվեր, ճնշում չկա, չի էլ կարա լինի ու չի էլ եղել երբեք, երբեք չի էլ եղել, իմ վրա ասում եմ, 5 տարվա համայնքի ղեկավար եմ, որև է կուսակցական խողովակով, ինձ երբևէ որև է, նույնիսկ ակնարկային հրահանգ չի եղել, ես հարմար եմ գտել կառավարել համայնքը այնպես, ինչպես այդ պահի հրամայականն է եղել և այդպես էլ շարունակել եմ ու շարունակելու եմ աշխատել նույն ոճով։ Ձնամաքրման հետ կապված անունները չտամ, գնացեք, ասեք, թող իրանք, այդ որ փողոցներից մարդիկ բռնում են տանում բաժնի պետ, չգիտեմ ինչ էր նշանակում դրա փոխարեն, ընդամենը 2 կամազի վարորդ էին ընդունում և կոմունալիստներին հանգիստ էին թողնում, որովհետև կոմունալի պետն ու տեղակալը կամազի վարորդ չեն,
կամ կամազի մի մասնագետի կները անձնական միջոց ունենք, ոչ չունենք, դե կարող ասեն վարորդներն էլ չեն լավ աշխատում, ես չգիտեմ, բանից պարզվում է իրանցից են քու ոչ մեկը լավ չի աշխատում։ Կարո՞ն ասենյան, բանավեճերի ընթացքում էլ ամբողջ բանավեճերի ընթացքում այսպես գոռացի լավ եմ արել, ես ճիշտ եմ արել, որովհետև իմ խոսքը գալիս է խորքից, դրա համար եմ գոռում, ինձ ոչ մեկը հեռախոսով SMS չի ուղարկում, ինչ պատասխանեմ, ոչ է ականջակալ կա, թե ինչ պատասխանեմ, իմը գալիս է այստեղից, գնում է ժողովրդին։ Հիմա հնարավոր է, որ ձեր նախին ենթականները սաբոտաժ են անում։ Կներեք, ասեմ, նախին ենթ իսկ կներեք, եթե մարդիկ երկու ամիս ստանձնել են քաղաքի ղեկավարությունը, ուրում ինչ-որ երրորդ ուժի էլ մեղադրում են սաբոտաժի մեջ, թող վեշերը հավաքեն, գնան ամենքն իրա պոլիկլինիկան, իրա տունը, իրա սպորտդպրոցը, գնան քաղաքապետարանը հանգիստ թողան, տեսեք երկու ժամում ոնց է քաղաքում ակերպում։